ապրիլի 6-ն է։ Մասիս Նուբարաշեն ավտոճանապարհի Մասիսի վարչական տարածքում հրդեհ է բռնկվել BMW մակնիշի ավտոմեքենայում։ Ըստ նախնական տեղեկությունների, բարեբախտաբար տուժածներ չկան, վարորդն ու ուղևորը ավտոմեքենան երբ ընթացքում է եղել, նկատել են կրակը, այդպես էին նշում դեպքի վայրում, հասցրել են իրենք դուրս գալ ավտոմեքենայից եւ պայքարել են կրակի տարածման դեմ, սակայն շատ արագ է այն բռնկվել։ Դեպքի վայր են ժամանել Նուբարաշենի հրշեջ փրկարարական ջոկատից մեկ մարտական հաշվարկ, մարել են կրակը, սակայն տեսնում եք, ավտոմեքենան ամբողջությամբ վերածվել է մոխրակույտի։ Դեպքի վայր են ժամանել ներքին գործերի նախարարության ոստիկանության պարեկային ծառայության Արարատի մարզի գումարտակի պարեկները, ովքեր այս պահին տարածքը սահմանազատել են, ժամանել են նաև համայնքային ոստիկանության Մասիսի բաժնի հերթապահ խումբը ավագ համայնքային ոստիկանի գլխավորությամբ։ Այս պահին պարեկները պարզում են ավտոմեքենայի սեփականատիրոջ և վարորդի և ուղևորի ինքնությունը։ BMW X5։ Ավտոմեքենան շահագործվում է հեղուկ գազով։ Հավա վարորդն ու ուղևորը ճիշտ են կողմնորոշվել, դուրս են եկել ավտոմեքենայից, բայց կրակը շատ արագ է տարածվել ու մինչև հրշեջների ժամանումը հենց իրենք են փորձել կրակի դեմն առնել։ Գալիս։ Իմ տեղեկություններով վարորդի ուղևորը հայր ու որդի են եղել։